Ես եկել եմ Սմբատյանն եմ եւ սա իմ վարպետության դասն է։ Կխոսենք այն մասին, ինչպես է երաժշտությունը ազնում երեխաների զարգացման վրա։ Ամենա առաջի օրից, երբ երեխան ձևավորվում է, կան տարբեր կարծիքներ, տարբեր ուսումնասիրություններ, 16 շաբաթում երեխան կարող արդեն լսել ձայներ, 24 շաբաթում արդեն կա հստակ զգացողություն ձայների, բայց երաժշտությունը դա ոչ այն հնչյուններն են, այն պատկերացումներ, որ երեխան կարող է լսել եւ զգալ երաժշտությունը, դա այն էներգետիկ դաշտը, որը մենք լսում ենք, եւ ինչքան մարդ ավելի շատ հավատա երաժշտությանը, այդքան ավելի ազդեցիկ էներգիա կարող ինքը դա ստանալ։ Երաժշտությունը ունի այդ էներգետիկ եւ ֆանտաստիկ հնարավորությունը, որ առանց անհգստացնելու մեր գիտակցությունը, հարստացնում է մեր ենթագիտակցությունը եւ ավելի լավ ենք ընկալում, այսինքն Մոցարտ էֆեկտը այն էր, որ 4 դասարանում MIT-ում ուսանողներին 4 դասարան մեկ կրթական ժամանակահատվածում 4-ից 2-ը լսում էին Մոցարտի երաժշտություն։ Դասարաններում ընդհանուր 2-ում 32 հոգի էր։ 32 հոգուց գիտակցեց, որ կա շատ ֆոնային, շատ ցածր երաժշտություն 10-ը։ Այդ 2 դասարանների, տենց ասեմ, ուսանողների առաջադ դիմությունը 3 անգամ ավելի լավ էր, քան մյուս 2-ին։ Օրոցայինի այդ դանդաղ հնչյունները եւ շատ ավելի խաղաղ գործիքավորումը, դեռ դա կարամ ասեմ, օգնում է երեխային շատ ավելի, եւ կան օրենքներ, որ չի կարա հնչյունը լինի շատ ավելի հեռու, քան մյուսը, ընդհանուր, որ դա մարդը աշխատի ավելի շատ ուղղի այն հատվածները, որոնք որ օգնում են մարդուն քնեն երեխային, եւ իսկապես դա մի մոգական երևույթ է, որ դա իսկապես օգնում է։ Օրոցայինը որպես մշակույթ մենք պետք է կարողանանք շատ ավելի հմտորեն օգտագործել ծնողները, որովհետև պետք է պատկերացնենք, որ օրոցայինը օգնում է մեր երեխաներին, եւ ունեմ շատ երազանք, որ մեր մշակույթում շատ ավելի լավ իմանանք մեր օրոցայինները, որովհետև երեխային առաջի օրերից առաջի ամիսներին, տարիներին, եթե երեխան քնի այն երաժշտության ներքո եւ այն երաժշտությամբ, որը որ կարող է տարիներ անց հիշել, դա ձևավորում է մարդու անձը, եւ եթե հայկական երաժշտությունը նույնպես լինի դոմինանտ այդ պրոցեսում, կարծում եմ մենք կնենք բոլորը շատ երջանիկ, որովհետեւ հայկական օրոցայինները ոչ այդքան հայտնի են մեր օրերում, բայց պետք է բոլորս իմանանք եւ նույնպես երեխաներին օգնենք, որովհետեւ այն ֆանտաստիկ երաժշտությունը, որը որ կա, պետք է դա երեխաներին օգնենք լսեն։ Օրոցայինները երեխաներին օգնում են եւ երեխաները կապվում են, այսինքն տեսեք, եթե երեխան կարողանում է քնել Բրամսի երաժշտությամբ, անցնում է տարիներ եւ գնում է համերգի եւ լսում է Բրամսի երաժշտությունը, կարելի է ասել, որ կարող է երեխան ուզում, կարող է մարդ ուզանա դա քնել, ոչ, այսինքն դա այն արժեքն է արդեն, որը որ մարդը կրում է իր մեջ։ Կարծում եմ իմանալ, պետք է իմանալ, թե ինչ օրոցներ պետք է լինեն մեր կյանքում, որտեղ դա նույնպես այն մշակույթը, որը որ մեր հետ կմնա ամբողջ կյանքում, այն երաժշտությունը, որը որ երեխան կլսի առաջի ամիսներին, առաջի տարիներին, ամբողջ կյանքում, եւ դա է հենց անձը ձևավորող ուժը։ Իսկ երկար են խոսելով երաժշտության մասին, նույնպես հավատով, որ այդ արժեքը մնում է մարդու մեջ, եւ մենք դա կարող ենք չենք հիշում, բայց մեր մեջ դա կա, իսկ այնտեղ շատ երևույթներ կան։ Հայ երեխաների համար դո ռե մի ֆա սոլ լա սին դա երկրորդ այբուբենն է,
մեծ մասը երեխաների դա գիտի, դա էլ է շատ կարևոր, որովհետև դա նույնպես կոմունիկացիայի սկիզբը, որ այբուբենն է, կան նաև նոտաներ, եւ երեխաները Հայաստանում դա գիտեն, եւ Հայաստանում ծնողները դա կարծում եմ մեր մեծագույն ձեռբերումն է եւ արժեքն է, որ չեն փորձում խուսափել երեխային ծանոթացնել երեխան հետ. Եվ նույնիսկ եթե կան խաղալիքներ եւ նույնիսկ եթե կա հնարավորություն երեխաներին ապահովել այն ժամանցը եւ խաղալու ժամանակահատվածը, եթե դրա մեջ էլ կարող են լինել երեխտական սիմվոլներ, այսինքն գործիքներ, եւ եթե երեխան կարողանա պատկերացնենք, որ երեխան կարող է խաղալ հնչյուններով, դա մեծ ձեռքբերում է խաղալ զվարճանքի նպատակին հասնելուն, բայց գործիքը եւ հենց գործիքը լինի երաշտությունը, այդ բառը ոչ թե նպատակը երաշտությունը, այլ գործիքը լինի երաշտությունը, դա շատ հետաքրքիր կապ է ստեղծում երեխայի ենթագիտության հետ, այսինքն նա պատկերացնում է, որ երաշտությունը կարող է լինել բերել երջանկություն։ Կխնդրեմ, որ նաեւ այդ ժամանցային եւ խաղալու մեթոդաբանության մեջ ծնողները պատկերացնեն, որ նաև այդ երաշտական այդ ռիթմային, հնչյունային երգել, դա եթե դառնա հաճելի ժամանց երեխայի համար, դա մեծագույն ձեռքբերում, այսինքն դա առաջի քայլն է։ Ես հստակ պատկերացնում եմ, որ խոսելով երեխան կարևորության մասին, չեմ փորձում մարկանց ռոպագանդել, որ պետք է բոլորը դառնան դե երաժիշտ մեր կյանքում, ամենևին ոչ, ուղղակի երաժշտությունը դա այն մշակույթն է, որը որ պետք է երեխաներին լինի հայտնի։ Ուղղակի եթե երեխան նույնիսկ դասեր դե սովորում, փորձում է կարդալ, փորձում է գալել, փորձում է վերհիշել, այդ էմոցիոնալ աշխարհը, որը որ երեխաները լսում են նույնիսկ ոչ միայն դասական երաժշտության մեջ, այլ հիշում են երաժշտությունը, դա ապացուցված է, որ ազնում է եւ օգնում է հիշողությանը, այսինքն մենք շատ լավ ենք հիշում, այսինքն երաժշտական եւ հնչյունային հնչողությունը եւ հիշողությունը երկու անգամ ավելի արագ է ընկալվում, քան միայն պրագմատիկ դուղերային։ Պատկերացրեք, մենք երեխաներ, որոնք որ ապրում են, սովորում են, եւ ծնողները գիտակցված օգնում են իրենց, որ իսկ փորձի դաս անելուց լսես Մոցարտ, Չայկովսկի, Շուման կամ ոչ շատ բարդ դասական, որովհետեւ բարդ դասականը դա մի քիչ ուրիշ աշխարհ է, այսինքն շատ ավելի պարզ, շատ ավելի հարմոնիկ, շատ ավելի բարեհնչյուն երաժշտություն, որովհետև երաժշտուն կա, որ էմոցիոնալ առումով շատ բարդ տեղ է ստանում։ Լսել Մոցարտ, օրինակ բերեցինք Մոցարտ էֆեկտով, Մոցարտ երաժշտություն, Մոցարտի երաժշտությունը, սիմֆոնիաները, դաշնամուրի կոնցերտները, եւ ինչքան ավելի արագ կընկալի երեխան, կարող են ծնողները դա նկատել։ Եթե երեխան բացահայտում է իր կյանքում, որ գալով համերգի կամ լսելով Չայկովսկի, Վիվալդի, Մոցարտ, կարող է դայրեն դուր գալ, ինքը մոտիվացված դե սովորում է, դա երևի երկար կարելի է խոսել այդ փաստի մասին, որովհետև դա դրապատությունները կան, բայց ամեն դեպքում կրթությունը օգնում է երաժշտությունը, երաժշտությունը այն ժամանակից դուրս արվեստ է, որը որ ունի ֆենոմենալ նուրբ, հստակ եւ ժամանակի մեջ տեղորվող ասելիք։ Կարող եմ խնդրել երեխաներին եւ ծնողներին, որ փորձեն լսել շատ երաժշտություն, միշտ հարցականի նշանավիս, դա իրենք ընկալեցին, հասկացան եւ ինչ հասկացան, այսինքն կարող է օրինակ երեխաները լսելով Շոստակովիչի 7-րդ սիմֆոնիան, իմանալով այդ ստեղծության պատմությունը, որը որ նաեւ պետք անցնում են պատմության դասին, 45 թվական երկրորդ համաշխարհային դեպ պատերազմ, կարող է շատ ավելի լավ ընկալեն այդ երաժշտության ուժը եւ իմաստը։ Այսինքն կարող է երեխաները անցնելով պատմություն տեսնեն պատմության երկրորդ համաշխարհային պատմությունը, եւ դասախոսը կամ երեխաներին կամ ծնողը փորձի ասել, որ այդ
ժամանակը հատվածի երաժշտությունը, որը որ ստեղծվեց, եւ Շոշ Շոստակովիչի սիմֆոնիաները, որը որ Լենինգրադում հնչեց բլոկադայի ժամանակ, փոխեց մարդկանց պատկերացումը իրենց քաղաքի մասին եւ ոնց դա ոգեավորեց դեմ մարդկանց եւ ինչ ուժ տվեց, այսինքն ես կարծում եմ որ դա հետաքրքիր է, այսինքն պետք է նաեւ ասել երաժշտության մասին աբստրակտ խոսելը շատ լավ է նույնիսկ, բայց պետք է նաեւ կարողանալ շատ հստակ կետեր տալ երեխաներին, թե երաժշտությունը ինչի մասին է եւ ծրագրային երաժշտությունը ինչին կարող է երեխաներին ինչ կարող է երեխաներին դե ցույց տալ եւ ասել, այսինքն պատկերացումը այն է, որ օրինակ Բեթհովենի 5-րդ դե սիմֆոնիան կամ 9-րդ դե սիմֆոնիան, որը որ ձոնցընտրության եւ այնտեղ պոզիտիվ եւ մարդկանց միավորող խնդրուններն են, դա սիմվոլն է մարդկանց միավորող, որը գրել է Բեթհովենը եւ ամբողջ աշխարհը հետեւում է, դա պետք է երեխաներին դե ցույց տալ, այսինքն իհարկե ես վստահ եմ, որ երեխաները լսեն 9-րդ դե սիմֆոնիան կհավանեն շատ, բայց եթե իմանան ասելիքը սիմֆոնիայի, կպատկերացնեն, որ երաժշտությունը շատ ավելի ուժեղ է, քան մենք պատկերացնում ենք եւ քան մենք կարող ենք դա իրենց ասել, համոզել եւ ցույց տալ։ Երաժշտություն, նպատակ, գործիք, գույներ, պատկերացումը, հարվածային, դաշնամուր, տավիղ, ջութակ, թավջութակ, իհարկե պետք է ծանոթացնել, ինչքան շատ ավելի գույն երեխան իմանա, այդքան ավելի լավ, ինչքան գործիք պատկերացնի, շատ ավելի լավ, բայց որ գույնը կուզի, որ լինի իր կյանքում, դա պետք է որոշի երեխան, եթե այդ ցանկությանը դեմ չէ այն մակավարժը, որը որ տեսնում է երեխայի հնարավորությունը, ապա արդեն ունենք ընտրություն։ Եթե երեխան դպրոցական տարիքում տիրապետում է մի գործիքի եւ կարողանում է ինքնաարտահայտվել այդ գործիքով, դա խոսում է շատ հարուստ նեկին աշխարհի մասին եւ իհարկե այն պատկերացումը, որ մարդը կարող է արտահայտվել ոչ միայն բարերով, դա եւս մի մեկ հնարավորություն է երեխայի համար, որ կարողանա լսել ինքը իրեն։ Երաժշտական ճաշակ ձևավորել, դա անհավանական կարևորություն ունի մեր կյանքում, բոլորիս համար, կարծում եմ, բոլոր տարբեր տարիքներում նույնպես, բոլորիս համար անխտիր։ Եվ իհարկե մենք խոսում ենք օրոցայներից, դա սկիզբն է, մենք խոսում ենք համերգներից, դա շարունակությունն է, մենք խոսում ենք Մոցարտ էֆեկտից, որտեղ որ երաժշտությունը դասական օգտվում է մեր կրթական պրոցեսներ արագացնելուն եւ լավացնելուն, բայց իսկապես պատկերացնենք, որ մենք մարդու համար, երեխաների համար, խոսելով երեխաների մասին եւ այս գաղափար ամբողջովին նվիրելով դե երեխաներին, որ դա է կարեւորը եւ դոմինանտը, պատկերացնենք, որ երեխաները եւ մենք բոլորս չպատկերացնենք մեր կյանքը, որ մենք տարեկան 3-ից 4 անգամ ոչ երաժիշտները չպատկերացնենք, որ մենք 3-ից 4 անգամ չկարողանանք գնալ դասական երաժշտական համերգի։ Դա կլինի մարդկանց համար խնդիր, որ չէ, մենք պետք է գնանք, այսինքն դա է ճաշակը տեղից է ձևավորում, եւ եթե դուք լսեք Շոստակովիչ, Մալեր, Ռոսինի, թե Բեթհովեն, դա կլինի մարդու ընտրությունը։ Դուք պետք է կարողանաք լսել երեխային, եւ դուք ծնողը պետք է կարողանա ճիշտ ասելով մի քիչ ավելի պրագմատիկի հնչում, բայց առաջակել երեխային այն ճանապարհը, որը որ կմոտիվացնի երեխային, որտեղ ելեմ ասում, ասելով որ դա պետք է եւ երեխան պետք է դա լսի, զբաղվի երաժշտությամբ, եւ այսինքն պարտադրողական process-ը կարող է շատ ավելի հակառակ տեղ տանել ծանոթության ճանապարհին, կան կոմպոզիտորներ, որոնք որ տալիս են այդ հնարավորությունը, օրինակ Բեթհովեն, Պրոկոֆիև, ինչու ոչ, նաև ամենա մեր համար երևի պետք է խոսանք, որ Խաչատրյանը, Խաչատրյանի երաժշտությունը մենք շատ ենք խոսում եւ վստահ ենք, որ լավ գիտենք, բայց մենք լավ չգիտենք, եւ դա նույնպես ճաշակ է ձևավորում, այսինքն Խաչատրյանը այն կոմպոզիտորն է, որը որ ստեղծել է այն արժեքը, որը մենք հպարտենք, եւ շատ կուզեմ, որ մենք Հայաստանում լինելով, ոչ միայն Հայաստանում, բայց ինքը համամարտկային արժեք է Խաչատրյանը, բայց մենք լավ իմանանք իր երաժշտությունը, որտեղ որ կա հայկական երաժշտության սկիզբը, եւ դա ճաշակ է, այսինքն եթե մենք խոսենք հայկական երաժշտունից, որը որ 21-րդ դարում համամարտկային է, պետք է իմանանք մեր հերոսին, որը որ Խաչատրյանն է, եւ կարծում եմ, որ նույնիսկ իր երաժշտության ամբողջ կյանքի ընթացքում մենք կարող ենք խոսել ծնողների հետ, երեխաների հետ երաժշտական ճաշակի մասին։
երաժշտությունը, դասական երաժշտությունը օգնում է մեր աշխարհ ընկալմանը, շատ ավելի արագ ընկալել, լսել, որտեվ եթե մարդը ավելի գիտի երաժշտություն, դե լսում է առաջի հնչում և գիտի ոնց պետք է դա ավարտվի արդեն, պատկերացում ունի։ Խոստովան եմ, որ ասելով խորհուրդ, ես նկատում եմ այն վստահ լինելով, որ դա ճիշտ է, որովհետև խորհուրդ տալը երաժշտության հետ կապված, ես պատկերացնում եմ, որ պետք է ուղղակի ցույց տալ և ասել ինչն է ճիշտը, և խորհուրդ եմ տալիս, որ ծնողները հավատան երաժշտության ուժին և հավատան, որ երաժշտությունը կարող է իրենց երեխաների կյանքը ավելի որակով կյանքի բերել, եթե երեխաները շփվեն երաժշտության հետ, եթե երեխաները պատկերացնեն, որ երաժշտությունը ուժ է և երաժշտությունը այն մեծ արժեքն է, որը եթե շփվելով կարող են լինել ավելի լավը։